Ողջույն, այսօր Ավարայրի ճակատամարտի 1574 ամյակն է։ Ներկայացնեմ հետևյալ գիրքը։ Գրքի հեղինակը Արմեն Այվազյան, Армяно-персидская война, 449-451 годы, кампании и сражения։ Գիրքը հրատարակել է Ոսկան Երևանցի հրատարակչությունը 2016 թվականին։ Գրքի հեղինակը մանրամասն վերլուծում է Վարդանանց ապստամբության նախադրյալները, հայկական և պարսկական բանակների թվակազմը, մարտավարությունը, հայոց իշխանական տների մասնակցությունը ապստամբությանը, Վասակ Սյունու և նրա կողմնակիցների կողմից ապստամբության լքումը և պարսկական ճամբար անցնումը։ Ներկայացնում է Բյուզանդիայի վերաբերմունքը ապստամբությանը, հայ-հունական դաշինքի կնքումը։ Վերլուծվում են մանրամասնորեն Խաղաղի և Ավարայրի ճակատամարտները։ Ապստամբության հետագա ընթացքը Ավարայրի ճակատամարտից հետո։ Գրքում առկա են բազմաթիվ սխեմաներ, տերմինների բառարան, քարտեզներ։ Ներկայացնեմ դրանք։ Գիրքը հետաքրքիր կլինի պատմաբաններին, արևելագետներին, իրանագետներին, ռազմարվեստի պատմությամբ հետաքրքրվողներին, հասարակական լայն շրջանակներին։ Շնորհակալություն ուշադրության համար։